Հետաքրքիր է, որ 2003 թվականից Հայաստանի Հանրապետության պարտավորությունն է եղել մանկատներում մանկատների շրջանավարտ երեխաներին ապահովել բնակարանով 2003 թվականից և ազգային կառավարությունները և նրանց հարակից կուսակցությունները ոչ մի կերպ չեն կարողացել այդ հարցը լուծել։ Մարդիկ են եղել, որ այդ ընթացքում եղել են նախարար ձեզ հայտնի կուսակցություններից, այդ ընթացքում բնակարանաշինություն է տեղի ունեցել այս նպատակով, այս ծրագիրը մանկատների շրջանավարտ երեխաներին բնակարանով ապահովելու, բնակարանաշինությունը տեղի ունեցել, իսկ ինչու էս բնակարանները չեն հասել այդ երեխաներին։ Հիմա որ գնանք, հետաքննենք, պարզենք և պարզվի ինչ-որ բան, և այդ մարդիկ հայտնվեն բանտում, ինչ ա լինելու, պարզվելու ա, որ նրանք քաղաքական հալածյալ են, ճիշտ է։ Հանուն ազգի քաղաքական հալածյալ է։ Հանուն ազգի պետական միջոցները, քյաբաբների վրա ծախսածները հիմա Հայաստանի Հանրապետությունում հանդես են գալիս ազգային արժեքների պաշտպանությամբ։ Բառից բուն իմաստով քյաբաբների վրա ծախսածները։ Հիմա որ ասեմ քյաբաբ առ քյաբաբ բացահայտելու ենք, պետք է ասեմ ատելության կարողչությունը իրականացվում է Հայաստանի Հանրապետությունում։